Անունդը, շնորհավորում եմ մեր քաղաքական տարվա սկիզբը։ Հույսով եմ, վստահ եմ, համոզված եմ, որ այս տարին, այս քաղաքական տարին լինելու է ավելի արդյունավետ, ավելի գործնական և հաղթանակի տարի։ Վստահ եմ ու վստահեցնում եմ։ Շատ լավ, որքան հիմնավոր, այնքան լավ։ Ես ուզում եմ մեր միտինգը սկսել հետաքրքիր համեմատությամբ։ 20 տարի առաջ մենք ընտրել ենք մեկ ուրիշ Նիկոլ, Նիկոլայ Իվանով կար, մեծերդ հիշում եք, և Թելման Գդելյան։ Այս երկու քաղաքական գործիչներին, որոնք Ուզբեկստանում մաֆիայի դեմ լուրջ պայքարի աշխատանքներ էին տանում և շատ մարդիկ դատվեցին այդ գործով, այս մարդկանց սպառնում էր բանտը Նիկոլայ Իվանովին և Թելման Գդելյանին։ Հայ ժողովուրդը, Ղարաբաղ կոմիտեի նախաձեռնությամբ, հայ ժողովուրդը իր վրա վերցեց այս երկու քաղաքական հզոր գործիչների պաշտպանության խնդիրը և Հայաստանից վերոհիշյալ երկու մարդիկ ընտրվեցին Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր։ 90-ից մինչև 95 թվականները այս երկուսն էլ եղել են մեր պարլամենտի անդամ, ընդ որում ակտիվ անդամներ, գործող ակտիվ քաղաքական գործիչներ։ Անվտանգության խնդիր և ֆիզիկական ընդհանրապես պաշտպանության խնդիրը, ապա ամոթ, եթե մենք մեր հայ զավակ, մեր ժուրնալիստ, գլխավոր խմբագիր թերթի և ակտիվ քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանի անվտանգության պաշտպանության, ազատության պաշտպանության գործը չվերցնենք մեր ուսերի վրա։ Ես վստահ եմ, այստեղ չգտնվողները, այն տասնյակ հազարավորները, որոնք կենտրոնի բացնելու են ավարտին։ Այսօրվա միտինգը ես ուզում եմ լինի այդ կոնտեքստում։ Բոլորս քաղաքացիներ, քաղաքական ուժեր են ներգրաված, լուրջ քաղաքական գործիչներ, քաղբանտարկյալներ, ամբողջ շտաբը կազմված է քաղաքական գործիչներից, որոնցից յուրաքանչյուրը վերցրել է մեկ պատասխանատվություն, մեկ տեղամաս և իր ուսերին տանում է նշված գործը։ Բոլոր քաղաքական ուժերը, որոնցից կազմված է հայ ազգային կոնգրեսը, ընդգրկված է այս գործում։ Բոլոր քաղբանտարկյալները, որոնք մի ամիս, 5 ամիս առաջ քաղբանտարկյալներ էին, այսօր պայքարում են իրենց մյուս քաղբանտարկյալ ընկերոջ Նիկոլ Փաշինյանի ընտրության համար։ Այսինքն, այսքան նվիրվածություն, այսքան կազմակերպվածություն, այսքան խիտ քաղաքական կամպանիա մենք դեռևս չենք ունեցել, խտության առումով եմ ասում, և ես վստահ եմ, որ դա իր արդյունքը տալու է։ Մեր ընտրությունների, այս ընտրությունների լոզունգը հետևյալն է. Այլևս բարոյական հաղթանակները անբարոյականություն են։ Մենք այլևս բարոյական հաղթանակներով չենք սնվելու, չենք ուրախանալու։ Մեզ ձեռք է տալիս միայն իրական, ռեալ հաղթանակներ, իսկ դրա հիմքը փառք ասու, մենք ունենք։ Խոսափողի մոտ եմ հրավիրում երիտասարդ քաղաքական գործիչ և Նիկոլ Փաշինյանի լիազոր անձ Մհեր Ղալամքարյանին, որը մեր այսօրվա միտինգը կբացի։ Մհեր, հարամաստ, Մհերը եղբայրն է, Մհեր Բանուկյանը եղբայրն է։ Thank you.